Բարև սիրելի հետևորդներ, այսօր ուրեմն ես շարունակում եմ պատմությունը, թահունց ում ես քեցալվեր ընդունում Ստեփանակերտի մանկավարժական ուսումնարանում։ Ուրեմն թղթերը հավաքում ենք, ես ու մամաս գնում ենք, դե ոնց որ մզասացել դասախոսները, գնում ենք կուլտուրայի բաժին, այդ ընկեր Ղազյանի մոտ, որպեսզի ինքը այդ մարդկանց հիշեցնե եւ իր աջակցությամբ այդ թղթերը հանձնենք։ Վերջը գնում ենք այդ Ղազյանի մոտ, մոզ ընդունում է իրան կաբինետում, զանգատամ այդ դասախոսներին, ես հիշում չում, լի այդ իմենը վեր դասախոս ինչ ազգանում ավա, վեր շատ, շատ, շատ ուղղակի ասալա, ասալա, ես ինձ երայմ երոնում, գործ չունիք։ Վերջ այդ մարդը զանգատամ այդ մարդին երան, վեր պասես տիստի աղջիկ էդ երբ խոսք տված ցկլը, Մանուշակը եկալա, ասաց ցկլը, վեր թղթերը ընդունանուք իրան դիմավորլանուք նույնիսկ լի։ Ու այդ մարդը պատմում է, короче, ես տեսնում եմ այդ մարդի դեմքը փոխվում է, էսեն, ու վերջը մս պատմում է ինձ, մամուց ասում է, «Պա, ասես, էս պենը ասալա, էս մարդը այդ հուվեր իրա խոսք տված է, ինձ ընդունանն», ասալա, պա, գիտեմ չում պատմության, թատերականության մասնագետը փոխվալա, պետք է ինեն 5000 մանեթ տակ։ Այսինքն, էն ինչ ավեր մու գիտեի սնքլել, էդ մու քուչուկեի սնքլել, դա էլ ստացվալա։ Մամաս դաստի սրազու փշմանալա վեր ինձ փողաչի ես քինեմ ժուրնալիստիկան։ Մի խոսքով դե մինա, էլի մամաս ասում է, «Ոչինչ, մեր տանիք թղթերը հանձնենք, մենք Գորբաչովն ա, մենք պերեստրոյկա ա, մենք խելունքը անցա կնան»։ Տանում թղթերը հանձնում ես ու մամաս, քննությունների օրը, կամ առաջին քննությունը շարադրություն կիրիլա։ Դե դա իմ տարերքս ա, դա իմ սիրելի գործս ա, դա շքան լավ շարադրություն կիրել, հիշում չում եք այդ թեման ինչ էլ։ Մենք հաջորդ օրնա թա իմին օրը քյունի մոք վեր պատասխանը գիտանք, վեր կարդում չեն, թա Բաղերյան Մանուշակ, даже վեշ թա չորս, վեշ թա, դե իրեք ալա, ավե իրեք չելի ինի։ Մենք երկու։ Դե իմ ապրումն էս լինի։ Դուզ մինագյուն ես ուրխացան վեր, դա դիա, որտեղ ես ուզի չում լի ընդունվում այդ մեթոդիկա բաժինը։ Ես ուղղակի ուզենում եմ մամուսն հաշտան վեր ես լավ եմ կիրել, բան ստեղծում, մամաս ինձ կասկած, բան ստեղծում, չքննություն։ Այդտեղ ինում ա, այդ վախտը, այդտեղ ինում ա այդ հայտարարությունները, վախտը հայտարարում, ինչ ա ստացալ, մեր Մարտունա կուլտուրայի տան դիրեկտոր, մեր սիրելի ընկեր Մուսելյան Բաբկին։ Կարծեմ իրան աղջիկը Ջեման, կարծեմ ինքն էլ այդտեղ քննություն տայիս, ես գիտեմ չում ոնց ա տրալ իրան ճակատագիրը, մենք այդ ընկեր Մուսելյան Բաբկենը, մուքենը շվարած կանգնած, ընկեր Մուսելյան Բաբկենը կյամա ձեռքաս փռում, ձեռքն ամ տանում այդ շենքի ներսը, այնտեղ ստի ֆայե էլի, խոլա։ Այնտեղ սեսք ցելաս մոտը գիտում քույրիկ երկու տերա, դուք Ղարաբաղը սոխակ ենք երկու տերա, իբր թա սոխակ ենիլը, էդ նաղդը լավ դասադու տռնեն էլի իբր թա։ Վերջը ինձ ուրախում լավ ինձ էդի ինձ պաշտպանող կա։ Վերջը մունք, վեր ստուգիչ հանձնաժողով պահանջալ իմ միակ խնդիրը սեն ա, վեշ թա ես ուզել չում վեր նորից էդ, ես ետ վերականգնում, ես ուզել մամուն հաշտն վեր ես շատ լավ կերելի։ Այդ վեր ստուգիչ հանձնաժողովներ նստած էր մի կաբինետում, բեն Սոկրատ Խանյանը։ Մենք վեր տարա, վեր գրավորս պահանջալանք պերալան, դե ես գրավորս վեր էշելում, լաստի իդեալական լի, անթերի գրավորը։ Մինտեղ ստորակետը էլ տիրած ջինջել են, մինտեղ ստորակետը ջինջել են, բութ տիրել, հատը էտա իմ սխալն է, սելալ երտա երկու էլի։ Տակենը գնահատականը տիրած չի, գիտեմ, կետ ինչ որ դե տիրում չեն տակեն։ Վերջը, մամաս էդ վեր տեսալ չի, հա, դե Սոկրատ Խանյանը, ես էլ ակարդալ ասում ա, դե ստի գրավոր են տակեն երկու տնող են, ձեռքերը դիմ լի ստորեն, երա կտորիս։ Ստի գրավոր են երկու չեն տնում լի։ Բայց ասում ա, ես ծազասին վեր ստեղ իրանք ստիրած, իրանց գնահատական, իրանք ուխում չեն սովորաբար։ Այնպես որ եկող տարին կկյակ, էսեն, մամաս էդ էլ վեր տեսալ չի իրոք։ Մամաս մին փիս ջղայնացալա, փիս страшնի։ Այդ մարդին ձեռքան էլ գրավորս ստի խլել ա, սեստի կլոլալ, երկալել։ Ինչ թափավ ես էլ հտա մի թայա հոսնում, միշտ թափավ պիցերացալ ռեկտորին կաբինետը, կարծեմ Սարգսյանն էլ։ Պիցերաց հանդը, դե մամաս լող գիտեմ ալի, իմ երկու քուրս դղն կարտը։ Պիցերաց հանդը, տորնը պեցրալ ստի, էն է ռեկտորը նստած, էս դասախոսներն էս դի սեղան են երկու ընդունում նստոպած։ Երևի ինչ էր սավիշենն էլ, ինչ էլ է։ Մամաս կեցալ այդ գրավորը ստի կլոլած, կեցալ այդ մարդին իրես էլ ստի թխում ա, ասում ա, «Քեզ թաղի»։ Ստի գրավոր է տակել երկու ընդունում։ Եվ այլ շատ փիս-փիս բաներ ասալ, ախր ոզին չում լիստի ասաց, իմ մամա շատ վրդովված էր, վիրավորված։ Հա, ասում է, ես ինձ վեր, իմ ախպեր ասալատան են մեր խոխան տղ, ասում է, ես իզուր սկացա ոնց ասում է, ես ձեր դիմակը պատռել եմ տլական, ես ծս դի մնան, դի մնան, էս մի դասախոս են դի ասում է, աթաղված, աթաղված, ասում է, իմ ախպորնը թռնե, էն ամառնու չես, ասում է, տարալ տնջունուն տակեն, ասում է, 6 լիտր թութեն արաղեն, էն կյարնեն նհդ, ասում է, տվալանք տարալս խմալ։ Էն մինին, ասում է, խոխես օժիտին պերցնելուն բերալ, քեզ տվալ, էսենի դե ինչ կեղենք, լող գյուդենք, 80-ական թվականների մեր ինստիտուտ են վիճակը ոնց ելել։ Այնտեղ իրոք խնամի ծանոթ բարեկամ երևույթը շատ տարածված է ելի, ես շատ բաներ պատմում, բայց էդի ելել։ Վերջը ջղայնացած, հատետի կյամնք։ Դե նախ դե իմ կողմից ես եմ ամենապատվության վեր ես լավ, լավ կերել, դրա որ ես լավ կերել։ Դե այնտեղ դու գիտում կտել է, եթե ցուցակում անունդ կերած չէ, դու պիտի ընդունվես, դու ընդունվելան չես լի, ինչքան էլ դու խեղում կնես։ Էդ էլ հատե իմ չընդունվելիս պատմությունը։ Եկանք շենը, հետագայում ինձ մեր շենը դե դեռ հիշում եք, չէ՞, որ պետք է լավ 6 ամիս միտեղ գործանից, վեր հետո ինձ նորից միտեղ դե ընդունվելու հոտե ստաժը պետք է։ Մեր շկոլումը խմբակն Մարտունա Դոմ պիոներով պիոներական տուն ելել։ Դրանքից խմբակն Պեցրասոսա դպրոցումը երգի։ Ես քինիս միալ դպրոց խոցնատ երգեր պարապեիս, համերգներ տայիս, շատ լավ անցկացնեիս ու դրանա հետը կակրաս որոշալն կակրաս մգզել պատահաբար գզեթումը կարդալ կել Գորիսի մանկավարժական ուսումնարան երաժշտական բաժին, դե կակրաս մեր Ռոնոյումն ելն ասալ վեր ուղեգիրն տվալ, մեր շկոլան, նույնիսկ մեր կոլխոզն ելա ուղեգիր տվալ, նույնիսկ մեր կոլխոզը պարտավորվալա, մեր կոլխոզի դիրեկտոր ընկեր Ավանեսյան նախշուն պարտավորվալա վեր յուրան իմ թոշակս ուսանողական յուրանք ընտլան։ Մենակ թա ես քինիմ կարդինքյան, որպեսզի մս գրագետ երաժշտության մասնագետ լինի լիստի։ Այն դեպքում ինձ վաշը երաժշտական կրթություն չունեմ։ Դե քանի որ երկան վիդեոն են գրուզիկ չանում Facebook-ը, հաջորդ վիդեոն էլ ուժը կպատմեմ, թա Գորիսա վաշը պատմությունը կպատմեմ, էդ ոնց է։